Այս ռոբադաշնակները իրոք ապուշության գագաթն են, ոնց որ մեր եզդի եղբայրներն են ասում, բոլորը միասին 5 ոչխարի խել չունեն։ Սա գրողները տեսնես հասկացել են, որ դրանով հազարավոր մարդկանց առիթ են տվել, հետո էլ ծիծաղել, թե մեռածի և թե մեռնելու փաստը շահարկողների վրա։ Ստացվում է, որ սրանք անհամբեր սպասում են, որ իրենցից մեկը մեռնի, որպեսզի առիթ ունենա ևս մի անվելորդ անգամ շահարկել վարչապետի անունը։ Ռոբա Կիլկիններ, ավելի լավ է ասեք, թե ոնց եք օգնել, որ առանց այդ էլ արդեն վաղուց մեռած ձեր լափարոշը մեռնի։ Գիտեմ, որ ձեր համար դա սովորական բան է։ Մարդը չի ուզել մեռնի, դուք էլ օգնել եք, շատ մարդասիրական քայլ եք արել։ Մնար Բերթում պետք է փչացնեին, եթե իհարկե դեռ չէին փչացրել։ Ինչևէ, ողորմի կողքի մեռելներին, հուսով եմ, Հայաստանում չեն թաղի։ Դավիթ Ղամբարյան։Ֆրանսիայի հրապարակում անբարոյականության շքահանդես է։ Ռևանշիստերի կողմից հավաքված մի քանի 100 մարդ վայելում են քաղաքացու մահը, որպես իշխանությունների դեմ պայքարի գործիք։ Սրանից լավ առիթ, որպեսզի կարողանաս մաղձը թափել ու քաղաքական դիվիդենդներ հավաքես մահվան հաշվին։ Եթե չունես օրակարգ, մահն էլ կարող ես դարձնել օրակարգ, առանց վարանման, առանց ամոթի։ Քաղաքական դիվային խրախճանք է մայրաքաղաքի կենտրոնում։ Տարիներ առաջ Հայաստանը դժոխ սարքած սատանաների գլխավորությամբ։ Լյովա Եղիազարյան։ Ժողովուրդ ջան, եթե նկատել եք, ես հետևողական եմ, երբ հարց վերաբերվում է ազգային թեմաներին։ Երեկվա գրառմանս մեջ անդրադարձել էի ֆրանսահայ հայ դատի անդամ Մուրադ Փափազյանին։ Եվ քանի որ ինֆորմացիայի աղբյուրը ընդհանրապես Գեղա Մանուկյանի հոդվածներ, Գեղամիկի մասին է խոսքը, որոշեցի Մուրադ Փափազյանի էջից տեղեկանալ իրականությանը։ Ահա գրառումից մի հատված. «Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրամանով ես պերսոնա նոն գրատա եմ Հայաստանում»։ Հայաստանի ոստիկանությունը ինձ ուղեկցել է Air France-ի ինքնաթիռով առավոտյան ժամը 5:20-ին։ Երևան հասնելուն պես ինձ ձերբակալեցին, տեղավորեցին փոքրիկ սենյակում, հետո տարանցի գոտում։ Ես գիտեի, որ ինձ արգելել են Թուրքիայից եւ Ադրբեջանից, այսօր ինձ արգելում են մուտք գործել Փաշինյանի Հայաստան։ Վերջում գրում եմ. «Պատկերացնում եք, որ այս փոքրիկ առաջնորդը քննարկի Էրդողանի կամ Ալիևի հետ»։ Վաղ թե ուշ հայաստանցիները կհասկանան, որ պետք է ձերբազատվեն այս առաջնորդից, ով ամեն ինչ անում է Հայաստանը թուլացնելու համար։ Սփյուռքն էլ կհասկանա։ Եվ հետո լավագույնը դեռ հնարավոր կլինի, բայց ժամանակն է ասել ստոպ։ Մուրադ Փափազյան, բա ինչու չես գրել ճշմարտությունը։ Ամաչում ես, որ Ֆրանսիայում մեր վարչապետի դեմ մահափորձ ես կազմակերպել, բայց փառք Աստծո կանխվել է։ Ազնվություն ունենայիր գրառմանդ մեջ նշեիր, քեզ ինչու են Հայաստանի իշխանությունները հայտարարել պերսոնա նոն գրատա, որ իրականությունը բոլորը իմանային։ Ես երեկ զարմացած էի ու ինչ որտեղ վատ էի զգում քեզ հետ կատարվածի համար։ Իրականում ինֆորմացիայի պակասից էր։ Բայց այսօր տեղեկանալով այս ցավոտ իրականությանը ուզում եմ ասել. Մուրադ ջան, քեզ էլ հայաստանյան դաշնակ պարագլուխները տրամադրեցին մեր վարչապետի դեմ։ Նրանց ձեռքերը քեզ էլ հասավ, քեզ էլ իրենց հետ ներքաշեցին քոչի ստեղծած ճահիճը, որից այլևս հայաստանյան դաշնակների դուրս գալը գրեթե անհնար է։ Գրում ես, այսօր ինձ արգելում են մուտք գործել Փաշինյանի Հայաստան։ Ասեմ, որ մեր երկրի տերը ժողովուրդն է։ Այսօր հայաստանյան դաշնակների կռիվը ոչ միայն Նիկոլի դեմ է, այլ նաև ժողովրդի, քանզի դաշնակները իրենց առաջնորդ են ընտրել Քոչարյանին, մի մարդ, որ թալանեց Հայաստանը, մի մարդ, որ օրը ցերեկով դաշնակների ձեռքով հոկտեմբերի 27-ի տերորը կազմակերպեց սեփական խորհրդարանում, մի մարդ, որ մարտի 1-ին հրաման տվեց կրակել խաղաղ ցուցարարների վրա, որի կառավարման տարիներին տարբեր հանգամանքներում սպանվեցին 39 հեղինակավոր հայեր։ Այսօր ձեր դաշնակ ընկերները ձգտում են երկիրը հանձնել այդ թուրք հանցագործին։ Ցավում եմ, եթե դու էլ նրանց թելն ես թելում և նրանց հորդորով էլ մահափորձ ես կազմակերպել մեր վարչապետի դեմ ու հիմա արդարանալու տեղ էլ ունես, իմ նախկին հարգանքը այս պահին հոդս ցնդեց, դու էլ հավասարվեցիր Իշխանիկին, Գեղամիկին, Արծվիկին, Աղվանչիկին, Հրան Մարգարյանին, Արմեն Ռուստամյանին։ Եթե ժամանակին դաշնակների հրահանգով ասալայի տղաները թուրքերի դեմ էին մահափորձ կազմակերպում, այսօրվա դաշնակները մահափորձ են ձեռնարկում ժողովրդի կողմից ընտրված լեգետին վարչապետի դեմ, որ թուրք հանցագործ հրեշին կրկին բերեն իշխանության, երբ ողջ հայազգը մերժում է բացի դաշնակներից և մի քանի լափակեր թափթփուկներից։ Մուրադ, ուշքի եկ,
Դավաճանի խարանն է այսօր դաջված հայաստանյան ծախված դաշնակների ճակատին։ Մի դարձիր նրան զոհը, անունդ փրկիր։ Այո, ես համաձայն եմ, որ դու նվիրյալ ես, բայց քեզ խայտարակողը, ճահիճը քաշողը, ավելին հանցագործ սարքողը լինելու են քո կուսակիցները։ Սթափիր ու եթե կարող ես, նրանց էլ սթափեցրու, որ ասում ես, պատկերացնում եք, որ այս փոքրիկ առաջնորդը քննարկի Էրդողանի կամ Ալիևի հետ։ Վաղ թե ուշ հայաստանցիները կհասկանան, որ պետք է ձերբազատվեն այս առաջնորդից, ով ամեն ինչ անում է Հայաստանը թուլացնելու համար։ Բա ում կնախընտրեիր Էրդողանի կամ Ալիևի հետ գնար բանակցելու, Իշխանիկին, Գեղամիկին, թե հանցագործ 7 գլխանի Հրանտ Մարգարյանին, թե ձեզ համար պաշտելի քոչին, որ հեղինակեց մադրիդյան սկզբունքները, որը կապիտուլացիայի ակտ էր ամբողջ Արցախի փուլային հանձնումն առանց պատերազմի, համակերպեցիք նաև ֆուտբոլային դիվանագիտության արդյունքում ծնունդ առած հայ-թուրքական պրոտոկոլներին։ Հայաստանը ճանաչում էր Թուրքիայի տարածքային ամբողջականությունը, Թուրքիան էլ Հայաստանի։ Այսինքն մենք պահանջատեր չենք եւ իզուր ենք 100 տարի պայքարել մեր պահանջատիրության եւ միջազգայնորեն ցեղասպանության ճանաչման համար։ Դուք աշխարհասփյուռ դաշնակներդ լուր համակերպեցիք։ Դուք չէիք կարող դուրս գալ ոչ Բրնաբեթ քոչի, ոչ էլ Սերժի դեմ։ Նրանք թքած ունեին ձեր վրա էլ, ձեր կարծիքի էլ։ Փոխանակ խելքի բերեք հայաստանյան դաշնակ պարագլուխներին, նրանց հրահանգներն եք փորձում կյանքի կոչել։ Ասալայի տղաներին եք ուզում կրկնօրինակել, մահափորձ կատարելով արդեն սեփական երկրի ղեկավարի վրա։ Ասենք, ինչու եմ զարմանում, նույն դաշնակները չէին, Նայիրի Հունանյանի գլխավորությամբ հոկտեմբերի 27 իրականացրեցին, որ քոչի ճամփին կանգնող չլիներ։ Այսօր էլ նույնի կրկնություն են ծրագրել, որ կյանքի կոչեն։ Անիծված լինեք, ձեր ուզածնին չէ։ Մուրադ Փափազյան, շատ մեծ կարծիք ունեի քո մասին, բայց քո այդ քայլով հոդս ցնդեց հարգանքս։ Ցավում եմ, որ դու էլ հայտնվեցիր թուրք քոչի որոգայթում, քո անցած ճանապարհի վրա սև բից բերելով։ Հիմա խոսքս ուղում եմ մեր վարչապետին։ Փաշինյան ջան, դուք ինքներդ էլ լավ գիտեք, որ հայաստանյան դաշնակ պարագլուխներն են հրահանգում, ծրագրում այդ դավադրությունները եւ Մուրադ Փափազյանը ընդհանրը կուսակցության ենթակա անձ է։ Ձեզ այդ վտանգը ամեն պահ է սպասվում հայաստանյան դաշնակներից եւ նրանց շեֆերից։ Ուստի ճիշտ կլինի ՀԵԴ կուսակցությունը արգելափակել Հայաստանում եւ փակել Հայաստանի Հանրապետության տարածքում եղած նրանց բոլոր գրասենյակները եւ հենց իրենց պետք է պերսոնա նոն գրատա հայտարարել Ղարաբաղյան կլանի հետ մեկտեղ։ Այլապես այս անկառավարելի իրավիճակը դեռ երկար կշարունակվի անկանխատեսելի զարգացումներով։ Պետք է կտրուկ հայլերի դիմեք իշա մեր երկրի։ Գրող հրապարակախոս Սոնա Արշունեցի։